պահանջում ենք իրականացնել Արցախի միջանցքի բացումը, վերջ տալ հումանիտար վաղետին, կանխել ցեղասպանությունը։ Անբլոկ Արցախ։ Արցախում հումանիտար աղետը վերացնելու, մարդկանց սովամահությունից ու ցեղասպանությունից փրկելու համար Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց խորհրդանշական ակցիա է։ Ցուցարարները մի քանի պարկ ալյուրով ու հացով փակել են գրասենյակի մուտքերը։ Բոլորը գիտակցում են, որ հացը սրբություն է եւ հացը պետք է ՄԱԿ-ի միջոցով հասնի Արցախ, որտեւ դա իրանց առաքելությունն է եւ իրանք պարտավոր են դանել։ Եթե նրանք ի վիճակի չեն անել, եթե չեն իրականացնում իրենց առաքելությունները, հետևաբար իրենք են խախտում օրենքը, իրենք են մարդկության առաջ պատասխանատու եւ մեր այս գործողությունը դեմ է կանգնում իրենց անգործության, դեմ է կանգնում մարդկության հանդեպ իրականացվող հանցագործության, ինչպիսին է ցեղասպանությունը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կարող է բանաձև ընդունել եւ պարտադրել Ադրբեջանին, որպիսի բացի այդ ճանապարհը։ Միջազգային հանրության շուրջ կա կոնսենսուս Լաչինի միջանցքի հետ կապված։ Ակցիայի մասնակիցները միջազգային կառույցին հիշեցնում են իր պարտավորություններն ու պահանջում անհապաղ կատարել դրանք, որ Արցախում հումանիտար աղետ է, միջազգային հանրությունը չի հերքում, բայց կյանքի ճանապարհը բացելու համար բավարարվում է միայն հայտարարություններով, կոչերով ու մտահոգություններով։ Ապօրինի շրջափակումը վերացնելու համար գերտերություններն ազդեցիկ քայլերի չեն դիմում։ Մենք ՄԱԿ-ին ասում ենք՝ դու կենսունակ ես, դու գոյություն ունես որպես քո առաքելությունը կատարող կառույց, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն այս աշխարակարգը, եթե այդպեսին է, որ գոյություն չունի, ուրեմն ես կանգնում եմ այսպիսի խնդրի առաջ. Ինչպես պաշտպանել ինքս ինձ։ Այստեղ տարածքի խնդիր չէ, այստեղ Արցախի, Ադրբեջանի կազմում լինել չլինելու հարց չէ, մարդու հիմնարար իրավունքներ են խախտվել։ Եթե մարդու կյանքի իրավունքը խախտված է, մնացած իրավունքները դրանց ստորադաս են, ուրեմն բոլոր իրավունքները խախտված են։ Պետք է արդեն գործոնք հայլեր լինեն, որոնք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ունի այդ լիազորությունը, գոյությունի հումանիտար աղետ, որը որ արդեն պետք է դրթի ՄԱԿ-ին խիստ քայլերի։ Արցախի համար հավաքված առաջին անհրաժեշտության սնունդը մոտ 1 ամիս է գրասենյակի դիմաց է։ Քաղաքացիները խոստացան մուտքերը բացել միայն այն ժամանակ, երբ հստակ պատասխան ստանան, թե ՄԱԿ-ը ինչ գործողություններ է ձեռնարկում միջանցքը բացելու կամ հումանիտար օգնություն հասցնելու համար։ Միջազգային համայնքից պատասխաններ է պահանջում նաև հայկական Սփյուռքը։ Միացյալ Նահանգների ու Կանադայի հայերը հավաքվել են ՄԱԿ-ի Նյու-Յորքյան գրասենյակի մոտ։ Ողոքի այս գործողությանը Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակում ուղիղ տեսակապով հետևել են արցախցի երիտասարդները։ Արցախը ցեղասպանությունից փրկելու ջանքեր են մարտի գործադրում, եւ իմ կարծիքով շատ կարեւոր է, որ արցախցիները ներկայանան, գոնե հերահար իրար տեսնենք, հետևենք եւ մեկս մեկից աջակից լինենք։ Եվ արցախցիները հասկանան, որ իրանք մենակ չեն, իրոք որ մենակ չեն, ամբողջ աշխարհը ոտքի է կաղնում, ու եթե մենք կարողանանք ինքնակազմակերպենք մեր ներսում եւ այդպես ինքնակազմակերպենք ամբողջ հայությունը, մենք կդառնանք հզոր ուժ։ ՄԱԿ-ի կենտրոնակայանի առջև մեր հայրենակիցները պահանջել են բացել Լաչինի միջանցքն ու ապահովել միջազգային խաղաղապահ առաքելության մուտքն Արցախ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։